Փաշինյանը ապրիլի 1-ից թոշակները բարձրացրեց մինչև 10,000 դրամով։ Ինչ եք կարծում, դա ինչ որ կապ ունի գալիք ընտրությունների։ Սպաս, եթե Փաշինյանը թոշակները բարձրացրել է, բենզինի արժեքը ինչքան է, բանը սալյարկի արժեքը ինչքան է, ալրի արժեքը ինչքան է, կարաս ասես։ Իսկ թոշակների բարձրացումը ընտրությունների հետ կապ ունի։ Մկարո, եթե կապ չունի, բա միջով է խիճի պիծրա։ Սա բա մարդիկ ընտրեն։ Բայրանը շկանը թոշակ սրաչ 11 միլիոն փող ա տամ աղջկանը։ Ինչ ա շատում աղջկի։ Հե, հարց պատասխանի թորը ջան։ Ինչ ա շատում աղջկի։ 11 միլիոն է, ամսեկը 11 միլիոն տամ աղջկանը։ Հա, իհարկե որ կապ ունի։ Բարձրացնում է, որ ժողովուրդը իրան ընտրեն, բայց չհաշված էլի սնունդն էլ հետնա գները թանկացնում, դե էլ ինչ։ Ինչի համար, բա այդ մի ամիս առաջ փող չկար թոշակի համար, այդ թոշակները շտան երկու Թուրքիայից, դե Ադրբեջանից։ Կապ ունի գալիք Ոչ, ընտրությունների։ Ինչ հեսա գալիք ընտրություններից հետո այդ թոշակները շտալվա վերացնելու եմ, եթե ինքը եղավ։ Հա, Ինչու։ աչքի ա մտնում, աչք ա մտնում, ժողովրդի աչք ա մտնում։ Թոշակը ընտրությունների կապակցությամբ ա բարձրացրել, որ ձայն տաք։ 10,000 դրամը բարձրացրալ ա, լավ արալ, էդ էլ կախեք փողը տամ չի։ Ասում ա, առևտուր ա, այսօր ես առևտուր չեմ անում։ Էն փողը մեկին պարտք եմ, էն պարտքը շտան փկել վաստնամ։ Դե մեկը ես թոշակառու մարդ եմ, չէ, դա ինձ իրա չի ազդալ, որովհետև ես 10,000 մանեթ ավելացալ ա, բայց դե գնում եմ շուկա, տեսնում 20,000-ի նույն ամսվա առևտուրս, նույն առևտուր անում եմ 20,000 պլյուս ա իրեն։